առհասարակ բոլոր այն խնդիրները, որոնք մեզ կյանքում տրվում են, չի նշանակում, որ բնության կողմից այս փորձությունները մեզ տրված են, որպեսզի չկարողանանք հաղթահարել։ Առհասարակ մենք հանդիպում ենք այնպիսի մարդկանց, որոնց միջոցով եւ որոնց հետ պետք է անցնենք որոշակի դասեր, եւ եթե մենք չենք ցանկանում այլևս ապրել այնպես, ինչպես այսօր է կամ երեկ էր, ուրեմն պետք է փոխենք մեր գործելաոճը կամ էլ հարստացնենք մեզ նոր գործիքներով, որոնց օգնությամբ կկարողանանք կյանքում ճիշտ նավարկել։ Թվային հոգեբանությունը ձեզ օգնում է ծանոթանալ ձեր հիմնական ծրագրերին եւ նույնիսկ փոքր քայլը դեպի գլխավոր ծրագրերից որևէ մեկը կարող է փոխել ձեր կյանքի ընթացքը։ Թվային հոգեբանության ուղղությունը ստեղծվել է հենց նրա համար, որպեսզի մարդիկ ավելի շատ պատկերացում ունենան, թե ինչպիսի ծրագրեր ունեն կյանքում անցնելու, որոնք են ցուցումները դրականորեն այդ ծրագրերը անցնելու, եւ բացարձակապես սա այն մասին չէ, որ դուք բոլորին օգնում եք եւ լավություն եք անում, բայց հակառակը ձեզ որևէ մեկը չի հասնում եւ չի օգնում։ Սա առհասարակ այլ թեմայի շուրջ է եւ բոլոր դեպքերում չէ, որ ցուցված է որևէ մեկին օգնությունը, գուցե դուք այս դեպքում ոտք եք դնում ձեր ճակատագրական սխալի վրա։ Եթե ցանկանում եք ունենալ ձեր հաջողության ծածկագիրը, ապա անհատական խորհրդատվության է անհրաժեշտ գրանցվել կամ էլ զանգահարել նշված հեռախոսահամարին, եւ ես ձեզ կներկայացնեմ թվային վերլուծության պայմանները։